Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք սոցիոլոգ, վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Ուրբաթ օրը չենք կարողացել հանդիպել, այսօր ենք ամփոփում։ Երկու ուրբաթ ենք բաց։ Շաբաթը, բայց կարևոր իրադարձություն եղավ ամսի 1-ին, շաբաթ օրը, եւ երեկ էր, չէ, կիրակի էր։ Եւ այդ մասին էլ կխոսենք, դրա համար կարծում եմ այսօր մենք շատ ավելի լայն մի քիչ կընդգրկենք լայն թեմաներ, քան ուրբաթ օրը կարող էինք անել։ Բայց սկսում ենք եւս այսօրվա իրադարձությունից։ Գորիսում բացվեց Ֆրանսիայի պատվո հյուպատոսի գրասենյակը։ Իհարկե հարցեր բարձրանում մինչ այդ, թե ինչու պատվո հյուպատոս, այլ ոչ թե գլխավոր հյուպատոսություն, եւ փոխարտգործնախարար Կոստանյանը ասաց, որ կան երրորդ ուժեր, որոնք փորձում են ստեղծել շատ ավելի մեծ սպասումներ, քան իրականում կան, քանի որ գլխավոր հյուպատոսություն Ֆրանսիայի չպետք է բացվեր, նախապես խոսվում էր պատվո հյուպատոսության մասին։ Ձեր գնահատականը այդ հյուպատոսության կարևորության մասին։ Հիշենք նաև, որ Ռուսաստանն է փորձում Սյունիքում բացել արդեն գլխավոր հյուպատոսություն, եւ նույն փոխարտգործնախարարը ասաց, որ Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության բացման հետ կապված խոչընդոտներ չկան, ասաց նա, գործընթացը բնական հունով շարունակվում է, եւ այսպես դեռ հյուպատոսությունների հարցն ենք քննարկում։ Ես բազմիցս, հա, բազմիցս ասել եմ, եկեք, չգիտեմ, եկեք բանից, բացասականից սկսենք, որ Ֆրանսիայով փակենք, ուրեմն Հայաստանի Հանրապետության այն իշխանությունը, որը կհամարձակվի Սյունիքում բացել Ռուսաստանի դեսպանատուն, քաղաքականապես կոչնչացվի, որովհետև դա ավտոմատ կերպով, բազմիցս կրկնել եմ, դա նշանակում է սելջուկ բոլշևիկյան հետախուզական կենտրոն, դիվերսիոն կենտրոն Սյունիքում, որտեղ ընդամենը մեկ ճանապարհ ունենք։ Այսինքն Ռուսաստանի գործոնը Սյունիքում ոչ թե պետքա բացառվի, պետքա մաքրվի ռետինով, ռուսերեն տառ պետքա չլինի Սյունիքում։ Ռուսաստանի Դաշնությունը Սյունիքից չպետք է օգտվի, հավերժ, հավերժ, այտենց է եղել, տենց պետք է լինի։ Սյունիքը նժդեհականության հիմքն է։ Սյունիքում բոլշևիկներ եւ մնացած աղբը պետքա տեղ չունենա ընդհանրապես։ Սյունիքով չպետք է անցնի այսպես կոչված խաչմերուկների ճանապարհը, Սյունիքը չպետք է ապահովված լինի ռուսական ներկայությամբ, առավել եւս ազդեցությամբ։ Նույնիսկ եթե կան ռուսական բաներ, գործարար շրջանակներ, որտեղ այնտեղ են, դա էլ պետք է զրկվի, Սյունիքը ամբողջությամբ պետք է վերադառնա հայկական տիրապետության տակ, որովհետև ցանկացած, նույնիսկ կոոպերատիվ, որտեղ կա Ռուսաստանի ազդեցություն, ավտոմատ կերպով նշանակում է, որ դա Հայաստանի Հանրապետության ռազմավարական շահերին հակասում է։ Ռուսաստանի Դաշնությունը, եթե ուզում է Հայաստանի հետ ինչ-որ հարաբերությունները բարելաված վիճակից սկսի, ապա ինքը պետք է զրոյացվի հիմա Հայաստանում, դուրս գա ամբողջությամբ։ FSB-ով, 102-րդ բազայով, ՀԱՊԿ-ով, ԵԱՏՄ-ով, չգիտեմ, երկաթգծերով, ՎՏԲ-ով, Սբերբանկով։ Որքանով եք իրատեսական համարում այն Սա նպատակ է, չէ, սա ծրագիր է։ Սա ծրագիր է, որ որը իշխանությունները, Հայաստանի իշխանությունները, որով պետք է, դուք կարծում եք, առաջնորդվեն եւ շարժվեն այդ ուղղությամբ, որով պետք է առաջնորդվի ցանկացած իշխանություն Հայաստանի Հանրապետության, որը ուզում է ապահովի Հայաստանի բնականոն, կայուն, անվտանգ զարգացումը։ Բայց մենք տեսանք, որ ասում է, որ խոչընդոտներ չկան, գործընթացը բնական։ Ես ունեմ այլ տեղեկություններ, որ խոչընդոտներ կան, գործընթացը բնականոն կանգնած է եւ այդ թվում իշխանության մեջ շատերը հասկանում են եւ այսպես ասած այդ գծի մեջ են, որ քաղաքականապես դա իրանց առանց էլ ոչ լավ վարկանիշը կոչնչացնի։ Իրանց որ մնար կբացեին, հարցը դա չի։ Բայց իրանք հասկանում են, որ վերարտադրության խնդիր ունեն, վերարտադրության տեսանկյունից բան վտանգ կա, բավականին լուրջ վտանգ կա։ Էս էլ եմ ասում, Ռուսաստանի ներկայությունը Սյունիքում դա ավտոմատ ադրբեջանական գործակալական ցանցի ստեղծում է։ Հայաստանի Հանրապետություն պետք է արգելվի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների մուտքը ներքին անձնագրերով։ Որովհետև տեսեք, այնտեղից, ասենք, կգա մի հատ Իբրագիմզադեն, դու տեսնում ես, որ ինքը Իբրահիմզադե է, բայց ինքը Իվան Իվանովի անձնագրով է։ Ու Ու ինքը կգա, կգնա Սյունիք։ Ու երբ որ օրը գա, ես ձեզ երեկվա օրինակ կբերեմ, չգիտեմ, կարող է առաջ եմ ընկնում, ուկրաինացիք ինչ արեցին, հա, ռազմական հեռավոր ավիացիայի ոչնչացումը Ռուսաստանի։ Ասենք ընդամենը բեռնատար մեքենաներից դրոններ են դուրս դռնում։ Դե դուք պատկերացրեք, ոչ մեկ պատրաստ չէր դրան։ Հնարավոր չի դրան պատրաստվել։ Խաշմերուկը, բազմիցս ձեզ այդ սցենան նկարագրել եմ, որ մի օր գնացքը անցնելուց կկանգնի, ամեն վագոնից 40 հոգի զինված դուրս կգա ու հավերժ կկորցնենք Սյունիքը։ Նույն բանը վերաբերվում է հյուպատոսություններին։ Կգա հերթական մի հատ թատրոն չակերտավոր, կկանգնի ու վերջ։ Այսինքն Սյունիքը չի հանդիսանում այն վայրը, որտեղ Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն ինչ-որ ընդհանուր կետ, բացի նրանից, որ ռուսները այդտեղից պիտի գնան Կաբզոնի համերգին։ Ռուս պետքա չլինի Սյունիքում, վերջակետ։ Ահա, ուզում եք համարեք ինձ նացիոնալիստ, ուզում եք շովինիստ համարեք։ Դե հակառուս կարելի է Հա։ այդպես կձևակերպել։ Տիգրանաշենից այն կողմ ռուսական անձնագրով մարդ եք տեսնում, վզակոթից պիտի վերցնեք, շպրտեք դուրս։ Եվ ունենում ենք արդեն փաստորեն Ֆրանսիայի պատվո հյուպատոսի գրասենյակ եւ Հա, անդրադառնանք այդ դրականին։ Տեսեք, Լիոնում, քանի որ Սյունիքը եւ Ռոնալպը կնքել են այդ պայմանագիրը, անցած տարի դեռևս համագործակցության այդ փաստաթղթերը ստորագրվել էին, յուրաքանչյուր Սյունիքի քաղաք Ռոնալպի մեկ քաղաքի հետ պայմանագիր էր կնքել, համագործակցության մշակութային, սոցիալական եւ այլն եւ այլն։ Դա տրամաբանական հայելային գործունեություն, որտեղ մենք ունենք Լիոնում հյուպատոսություն եւ Սյունիքում ունենալ հյուպատոսություն տրամաբանական է, որտեղ Սյունիքը որպես մարզ, Ռոնալպի հետ որպես մարզ ունի հորիզոնական կապեր, որոնք զարգանում են, ընդ որում բնակավայր առ բնակավայր բազմաթիվ ծրագրեր կան։ Պատվո հյուպատոսությունը քիչ է։ Ես վստահ եմ, մեր մոտ Լիոնում պատվո հյուպատոսություն, պատվո է, թե պատվո չի, չգիտեմ, պետք է նայել։ Բայց ոնց որ պատվո չի, նորմալ հյուպատոսություն։ Ես էլ չեմ նայել։ Այսինքն դա հայելային է, եթե Լիոնում կա եւ Լիոնը բան է անում, հետեւաբար Սյունիքում պետք է լինի, դա նորմալ է։ Հիմա ինչու Գորիսում ոչ թե Կապանում, դա դեսպանը բացատրեց, ասաց Գորիսում ֆրանկոֆոնիան ավելի զարգացած է, քան Կապանը։ Դե ամեն դեպքում հասկացանք ինչա Կապանում Իրանի Հա, գրասենյակ կար, հա, զբաղվում էին դրա։ Հա, Իրանի Իսլամական Հանրապետությունն է Կապանում ունի հյուպատոսություն, ինչը ամբողջությամբ տրամաբանական է, որովհետև դա Հայաստանի Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության, ասենք, ճանապարհի վրա է գտնվում, մարզն է, մարզ կենտրոնն է, հազար ու մի հարց արեն, ու նոտարական թարգմանություններ, ապոստիլներ, բաներ, տրամաբանական է, որ կա, անձնագրային հարցեր են լինում, դա նորմալ է, որ կա, այսինքն դա աշխատանքային է։ Հնդկաստանը կարա բացի, որովհետև դա հանդիսանալու է, ասենք, չգիտեմ, ԵՄ, Հայաստան, Հնդկաստան այդ ճանապարհի հիմնական մասը, եւ Հնդկաստանը ճանապարհի մեջտեղը կարա ունենա հյուպատոսություն, որովհետև պարտադիր չի Երևանով անցնեն բոլոր բեռները, հա, կամ բաները։ Կարա Հնդկաստանը ունենա, որպեսզի նաեւ առևտրային ներկայացուցիչ։ Բայց Ռուսաստանը ինչ գործ ունի այդտեղ։ Ռուսաստանը ինչ ունի այդտեղ, բացի մեզ դավաճանելուց ու մեր դիրքերը ադրբեջանցիներին Ռուսաստանի թեմային անդրադարձանք, բայց հիմա այլ տեսանկյունից դիտարկենք եւ Ֆրանսիան այսօր այդ Գորիսում հայտարարվեց, մենք տեղեկացանք, որ Ֆրանսիայի արտգործնախարարությունում բացվել է Հայաստանի Հանրապետության հետ համագործակցության կոորդինատորի, այսպես հաստիկ կա, համակարգողի հաստիկ։ Մենք հիշում ենք, ճիշտ է, որ Ռուսաստանը եւս այդ Կիրիենկոյի այսպես անձով նշանակել է Հայաստանի հետ համագործակցության կոորդինատոր։ Այստեղ եւս մենք տեսնում ենք Ֆրանսիան եւ Ռուսաստանը միասին են աշխատում։ Մեկ բան կա, եթե ցանկանամ, այո, ձեր մեկնաբանությունը։ Մեկ տարբերություն կա։ Կիրիենկոն ուղղակի փոխարինել է Բեսեդային Հայաստանի դեմ վարվող հիբրիդ պատերազմի գլխավոր հրամանատարի պաշտոնում։ Կիրիենկոն ընդամենը Հայաստանի ոչնչացման կուրատոր է նշանակվել ռուսների կողմից, այդ պետականության ոչնչացման։ Ֆրանսիան արտգործնախարարության շրջանակներում նշանակում է կուրատոր, որը այս ամբողջ ծավալը, որովհետև դե պատկերացնում եք, եթե վերցնենք սա միայն Սյունիքն է, բայց էլի մարզեր կան եւ էլի այս համագործակցությունը շարունակվելու է, բիզնես համագործակցություն եւ այլն, եւ այլն։ Պարզ է, որ մեկ հոգի պետք է ԱԳՆ-ում լինի, որը օրինակ կկոորդինացնի տեղական ինքնակառավարման մարմինների այդ շփումները, առանց հավելյալ քաշքշուկի, որը հայտնի է, որ բոլոր ԱԳՆ-ները ունեն, հա։ Դա նորմալ է, որ մի հոգի կա, ով կոնտրոլ տակ կպահի։ Այսինքն Ֆրանսիայինը, էլի եմ ասում, Ֆրանսիայինը նման է նրան, որ Հնդկաստանը բացի հյուպատոսություն այնտեղ, այսինքն աշխատանքային կա բաներ, իսկ Կիրիենկոն ընդամենը հրամանատարն է հայոց պետականության դեմ տարվող հիբրիդ պատերազմի։ Սա է տարբերությունը։ Համենայն դեպս մենք զգում ենք, որ որտեղ որ հակառակ, որտեղ որ Ֆրանսիան փորձում է ավելի ակտիվ լինել, այնտեղ Ռուսաստանը եւս այդ նույն հարթության վրա փորձում է Ռուսաստանը մեծամտաբար կարծում էր, որ այս տարածքը կտան իրեն, եւ ստեղ ոչ մեկ չի լինելու։ Խնդիրը նրանում չի, դե պետք է հասկանալ, որ ստեղ ոչ թե մեզ մոտ Ֆրանսիան մտել է եւ դրա համար է Ռուսաստանը դուրս մղվում, այլ Ռուսաստանը դուրս է մղվել հանրային կարծիքի մակարդակով, ընդհուպ մինչեւ, ես նորից եմ ասում, եթե նույնիսկ հիմա գործող իշխանությունները հեղափոխություն, ժողովրդավարություն, ֆլան, բեֆան, այս սաղ միասին որոշեն, որ չէ, իրանք պետք է տենց շարունակեն Ռուսաստանի հետ փշի-փշի անել, սրա այս ղեկավար, այս գործող իշխանություններն էլ կգնան Կոբզոնի համերգին ռուսական նավի վրա, որովհետև հանրության, հասարակության եւ ազգային պահանջը, նույնիսկ ոչ թե ազգային անվտանգության, ազգային արժանապատվության պահանջա, որ ռուսը ստեղ չլինի։ Շատերը ուրիշ կերպ են նայում, շատերը ասում են դե բան, գազ, ցորեն, բան, էս կողմի կողմ։ Խոսքը ազգային արժանապատվության մասին է։ Ու սա բան չի, կիսահիստերի, կատաղած, գնանք, մորթենք, փրթենք, թափենք, դրա մասին չի խոսքը։ Սա սառը որոշում է։ Ես տեսնում եմ մարդկանց հետ շփվելով, այ հիմա Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմում հանդիպումներ ենք մեր ՀԿ-ով անում, մարդիկ գալիս են։ Երբ խոսում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին, իհարկե, հա, սա մարդիկ են, ովքեր պատրաստվել են գալու եւ այլն, տենց չի, որ ինչ որ լրիվ պատահական մարդիկ չեն, իրանք հետաքրքրվում են, բայց դատողությունները սառն են, հիմնավորված են եւ սառ։ Չկա այդ ժամանակին 20-20-ից հետո 44 օրյա պատերազմից հետո այդ վրդովում, մունք, սենց ինչ որ բան, սա շատ էմոցիոնալ բան չկա, սառ։ Այսինքն սա արդեն որոշվել է եւ դարձել է ազգային սահմանադրության մի մաս, որ Ռուսաստանի հետ շփումը դա արժանապատվության անտեսում է։ Հայաստանի նկատմամբ ուշադրությունը Արևմուտքի կարծես թե շարունակում է մեծ լինել, համենայն դեպս էլի ձեր կարծիքը կամ ինչ գիտեք դուք այս մասին, Հայաստանում է գտնվում միջազգային միջուկային քաղաքականության գծով Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալը։ Ի դեպ, նա այցելել է Ծիծեռնակաբերդ։ Ինչով կարող եք պայմանավորել այս այցը։ Բազմաթիվ են այս այցերը, Մենք ունենք պարզապես սա ռազմավարական վերջինն է, որ եմ ասում։ Հայաստան ԱՄՆ ռազմավարական համագործակցության, նու այդ խարտիայի մեջ, որ անցած տարի ապրիլի 5-ին ստորագրվեց, կոմպոնենտ կա միջուկային էներգետիկայի։ Եւ պարզ է, որ գալը դրա հետ է կապված։ Կոմպոնենտը կա եւ այդ եւ հարցը լուծված է եւ ոնց որ թե պայմանավորվածություն կա։ Աշխատանքային պրոցես է, այսինքն սա Դե, ոչ միայն հա, այսպես, որովհետեւ հիշում եք, այնտեղ Ռուսաստանը շատ անցած տարի, հա, դյուրագրգիռ է միշտ նման այդ իրանց այցերին պրոբլեմն է, հա, վերաբերում, այդ իրանց բայց պրոբլեմն է։ մենք էլ հասկանանք, մեր Այնտեղ հանրությունը այսպես եւս կոչված 1 2 3 amendment կա, հավելված կա, որ այդ 123-րդ 123-րդ հավելվածն է, որին Հայաստանը պետք է համապատասխանի դրան։ Սա բյուրոկրատական գործընթաց է ԱՄՆ-ի ապարատի ներսում, ցավոք սրտի հիմա ԱՄՆ-ի ապարատը հունվարի 20-ից հետո մի փոքր բաների մեջ է, տուրբուլենտ շարժումների մեջ է, դրա համար կարող է մի քիչ ավելի երկար ձգվի, քան դա պետք է լիներ, բայց գործընթացը աշխատանքային է, խոսքը վերաբերում է միջուկային կայանի այդ երեք մոդուլային ռեակտորներին, որոնց մասին հանդիպմանը ես մասնակցել եմ, այն ժամանակ Ամերիկայի ներկայացուցիչը ասում էր, որ Հայաստանի համար պլանավորվում է երեք մոդուլային ռեակտոր։ Ես դրա հետ կտրուկ համաձայն չեմ, դա քիչ է։ Ես գիտեմ, որ դրա տակ Հայաստանի Հանրապետության կառավարության ոչ հեռատես կամ դավադրական պահանջն ա եղել, որովհետև գումարային իրանք պատրաստվում են միջուկային էներգիա գեներացնել այնքան, ինչքան որ մենք հիմա ենք գեներացնում, բայց դա լինելու է 10 տարի հետո, այսինքն սա հանցագործություն է։ Սա նշանակում է, հա, որ այսօրվա կառավարությունը ուզում է Հայաստանին նստացրած լինի, պահի նստացրած ռուսական գազի վրա, որպեսզի մենք հոսանք գեներացնենք ռուսական գազից։ Իրական պահանջը Հայաստանի, եթե հաշվի առնենք բանը, արհեստական բանականության զարգացումը, դատա ցենտրների պահանջը, ինդուստրիալ զարգացումը, այս ամեն ինչը, որը որ Հայաստանում պետք է լինի 10 տարի հետո, ՍԵՊԱ իրականացման եւ Եվրատլանտյան ինտեգրացիոն աշխատանքների շրջանակում մեզ մոտավորապես 3-ից 4 գիգավատ հոսանք է պետք միջուկային, որպեսզի մենք լրիվ անկախ լինենք Ռուսաստանն է, ասենք կարաս խողովակը հավաքես, գնաս ռադ քաշես ստեղից։ Հաջորդ հարցը՝ Թուրքիայում արդեն սկսվել են ուղիղ բանակցությունները Ուկրաինայի Ռուսաստանի միջև։ Ուկրաինայի պատվիրակությունը, հետաքրքիր է, ընդգծում են արդեն որոշ լրատվամիջոցներ, եկել է խոսելու խաղաղության մասին, բայց եկել է զինվորական համազգեստով։ Եվ այսպիսի հարց, եթե Թրամփը ասում էր մինչ այժմ, որ Ուկրաինան խաղաքարտ չունի, արդյոք դա նշանակում է, որ հակառակը Ռուսաստանը խաղաքարտ ունի։ Իհարկե, պարզ է, որ ես հարցը ստանում եմ դեպի այն օպերացիայի, ռազմական օպերացիայի, որը կատարվեց երեկ, կարծեմ ամսի 1-ին, Ուկրաինայի կողմից։ Ձեր գնահատականը Ռուսաստանի տարածքում, ես կարճ ասեմ, որպեսզի դուք պարզապես մեկնաբանության համար հնարավորություն տամ ձեզ ներկայացնել ձեր կարծիքը։ Ռուսաստանի տարածքում 5 ռեգիոններում օպերացիայի ընթացքում օգտագործվել է 117 ԱԹՍ։ Ուկրաինայի օպերացիոն կենտրոնը գտնվում էր անմիջապես FSB-ի կողքին, Անվտանգության դաշնային ծառայության կողքին, իրենց շրջաններից մեկում։ Ռուսաստանի Դաշնությունը կորցրել է ռազմավարական ավիացիայի ավելի քան 40 միավոր, 41 էլ են ասում, կան, որ վերականգնվելու ենթակա են, շատ քիչ տոկոսը, մնացածը ընդհանրապես վերականգնվող չեն, եւ Զելենսկու վկայությամբ Ռուսաստանի ռազմավարական ավիացիայի 34%-ը վնասվել է։ Վնասը արդեն գնահատականներ կան, բայց կարծում եմ սրանք միջանկյալ գնահատականներ են, 7 միլիարդ դոլարի վնասներ։ Եվ այսպես Ուկրաինայի եւ Ռուսաստանի խաղաքարտեր, խաղաղության շուրջ բանակցություններ Ստամբուլ։ Տեսեք, երեկվա օրը շատ ավելի հագեցած էր, քան դա։ Նախ եւ առաջ այդ օպերացիան, որը կոչվում է Պաուտինա Սարդոստայն, ինքը սկսվել է 18 ամիս առաջ։ Ինքը հիմա չի սկսվել, ինքը շատ վաղուց է սկսվել, ինքը պարունակել է կոմպոնենտներ, որոնք ներկա են, նու, պահանջել են տեղում ուկրաինական հատուկ ծառայությունների ներկայացուցիչների գտնվել եւ եղել է, որ չէ, այդ որ տեղ նշված է, որ եղել է FSB-ի գրասենյակի կողքը, դա եղել է պահեստային տարածքը, որտեղ հավաքվել են այդ դիլանքի կոնտեյներները, որտեղ որ հավաքվել են, դրոնները լցվել են։ Դա եղել է Չելյաբինսկում, թե Չեբակսարներում, չեմ հիշում։ Չելյաբինսկում բանի տարածք, բայց անմիջականորեն հրամանատարությունը եղել է Կիևից, այսինքն այն պահին, այդ օրը ամսի 1-ին, որ դա եղել է, իրականացվել է օպերացիան Ռուսաստանի տարածքում, ոչ մի ուկրաինական գործակալ չի գտնվել արդեն, այսինքն հրամանատարությունը Կիևից է եղել։ Շատ արագ ասելով, երևի թե նշանակությունը պետք է հասկանալ, Ռուսաստանի Դաշնությունը չի արտադրում եւ չի կարող վերականգնել այն, ինչ ոչնչացված։ Ոչնչացված է Տու-95 տիպի ռազմավարական հեռավոր ռմբակոծիչների գործող, այսինքն թռչող, իրանք քանակով շատ են, 60 են, բայց նրանցից, որոնք թռնում են, ապացուցված 50%-ը։ Այսինքն 20 հատն է, որ իրանք կարողանում էին օդ բարձրացնեին այս պատերազմի ընթացքում, 11 հատը, 12 հատը ոչնչացված։ Դու-22-ներից է բավականին մեծ քանակ ոչնչացված, ենթակառուցվածքը, բայց ամենակարևորը այսօր արդեն ինձ գցում են տեղեկություններ, որ բեռնատար մեքենաների խցանումներ են առաջացել տասնյակ կիլոմետրերի, որովհետև վախեցած Ռուսաստանի իշխանությունները վախեցել են եւ ստուգումներ են իրականացնում, դա անիմաստ է, պարզ է, բայց ոչ մեկ չգիտի ինչ ալնելու։ Տնտեսական վնաս է, բացի 7 միլիարդը, որ վնասը, դա սխալ է, դա 7 միլիարդ չի։ Դա կարող եք ասել 70 տրիլիոն, որովհետև չկան այն գործարանները, որոնցում Ռուսաստանը կարողանա նոր Տու-95 կամ Տու-160 արտադրել։ Ինքը ինչ որ մնացորդներից, պահեստային մասերից կկարողանա մի մասը վերականգնել, բայց ամբողջությամբ նոր պլանյորը չի կարողանա արտադրել։ Դրա համար այդտեղ 7 միլիարդը սուտ է, 7 միլիարդ չի, 75 տրիլիոն է։ պրծավ այդ։ Ինչու այս բանակցություններից առաջ հենց արվեց այդ։ Որովհետև ամեն անգամ բանակցություններից առաջ Ռուսաստանը հարվածում էր խաղաղ բնակչությանը Կիևում, Կրիվոյ Ռոհում, ասենք Խարկովում, եւ մեծ հաշվով դա իր ահաբեկչության, вообще ռազմավարական տեսանկյունից Ռուսաստանը ոչնչություն է, ինքը վաղուց արդեն գերտերություն չի։ Ինքը տականք ահաբեկիչների հավաքածու է։ Ամեն անգամ բանակցություններից առաջ իրանք հարվածում էին խաղաղ բնակչությանը, որպեսզի հանրության մեջ ըստ իրանց պատկերացրածի ստեղծեն այնպիսի ճնշում ուկրաինական պատվիրակության վրա, որպեսզի նրանք համաձայնվեն, ասեն լավ, օքեյ։ Եվ սա վաղուց է կրկնում, սա վաղուց է իրականացվում, առաջի անգամ չի։ Մերցի ընտրություններից հետո, երբ պարզ դարձավ, որ Տաուրուսները կտան եւ մեծ հաշվով եվրոպական երկրները հանեցին սահմանափակումը հեռահար հարվածների վրա, Ուկրաինան ոնց որ ձեռքերը բանում շունչ քաշեց։ Հիմա Ռուսաստանը այլևս օր ու դադար չի ունենալ։ Սա շարունակվելու է շատ երկար։ Բացի ռազմավարական հեռավար ավիացիայի ոչնչացումից տեղի ունեցել 4 շատ կարևոր վթար չակերտներով, որի համար ուկրաինական կողմը պատասխանատվություն չի վերցնում, բայց երբ քարտեզի վրա նայում եք, տեսնում եք, որ դեպի ուկրաինական ճակատ գնացող երկաթգծերը բոլորը վնասված են։ Եվ հաշվի առնելով, որ Ռուսաստանը հայտարարում էր, որ կուտակել է մոտ 50,000 զորք Սումիի մարզ մտնելու համար, նույնիսկ 3 բնակավայրի կողմ մտել է փոքր, բայց ասենք 2.5-ից 3 կիլոմետր խորությամբ մտել է Ուկրաինայի տարածք, Սումիից վաղուց տեղ չկար, էլի։ Սա հաշվի առնելով եւ հաշվի առնելով, որ Ռուսաստանը խիստ պահանջներ էր դնում, որ եթե դուք այս 4-ը մարզը մեզ չտաք, մենք մյուս անգամ ձեզանից 6-ը կուզենք եւ այլն եւ այլն եւ այլն, այս ամեն ինչի հետ մեկտեղ Ուկրաինայի պատասխանն է։ Եւ հիմա ամբողջ ինտերնետը հեղեղված է մեմերով, որտեղ ասենք բան, էլի, Զելենսկին ասենք ձեռը 5 տուզ, ասում է ես կάρտ չունեմ, հա, կամ Զելենսկին բաճկոնը տենց բաների քինգերի բաներն են տենց։ Իսկ այդ ինչ իրարանցում էր Միացյալ Նահանգները, տեղյակ էր, Ուկրաինան տեղեկացրել էր Միացյալ Նահանգներին, սկզբից տվեցին, որ տեղյակ էր, հետո հանեցին, չէ, ասեցին, Ուկրաինան չի տեղեկացրել, Միացյալ Նահանգները չեն իմացել, այստեղ Թրամփ-Պուտին փոխհարաբերությունների բանն է, խնդիրն է, միգուցե, բայց պետք է որ Թրամփը իմացել է, չի տեղեկացրել, հետո ասում է, չէ, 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 ես չեմ իմացել, ինչ Դե մեծ հաշվով դա տրամաբանական է ձեր ասածը, ինքը կուզենար իհարկե մաքրել իրեն, որպեսզի հաջորդ անգամ երբ ինքը խոսի Պուտինին, Պուտինը չասի, բա որ գիտեիր, խի չէիր ասում, զգուշացնում, բայց մյուս կողմից ես ասեմ, բավականին մեծ վերլուծականներ կային, մեծ ծավալով, քանակով չէ, որտեղ գրված էր, որ Թրամփի ադմինիստրացիայի անկայուն հոգեբանաբարոյական վիճակը հաշվի առնելով գեղեցիկ ձևակերպեցիք, դաշնակիցները նախընտրում են չտեղեկացնել Սպիտակ տանը, թե իրանք ինչ են անում։ Այսինքն ես չեմ բացառում, որ Ուկրաինայից մեկը զանգել է, օրինակ, Պենտագոն, իր Բայդենի ժամանակվա կոնտակտին կամ ինչ որ Բայդենի ժամանակվա մի հատ email կա, որին որ իրանք պետք է տեղեկացնեին, այդ էլեկտրոնային փոստին կոդավորված գրել են, որ խփելու ենք։ Չեն ասել ուր, բայց շատ հնարավոր է, որ այն մարդը, որ էլեկտրոնային փոստը կարդար, աշխատանքից հեռացված է։ Դե վերջապես Թրամփը չի նրանց հետախուզական կենտրոնը, ճիշտ է, Ռուսաստանի։ Եթե հետախուզները Ռուսաստանի չեն գործել։ Մենք վաղուց չենք անդրադարձել դրան, բայց ասենք Թրամփի մոտ ահռելի խնդիրներ են։ Թրամփի միջազգային առևտրային դատարանը որոշել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դատարանը, որ 26 թվականին է ստեղծվել, որոշել է, որ Թրամփի տարիֆային քաղաքականությունը հակասահմանադրական է։ Այսինքն իմպիչմենտի առաջի քայլն է, ինչ եք ուզում դուք մարդուց, вообще կուրսի։ Ինքը պատահական գործողություններ է անում, որոնք մեծ հաշվով ենթադրում է, որ կարող է դրական արդյունք բերեն, կամ չի ենթադրում, չգիտեմ։ Մասկին ինձ թվում է բանում գետնանցումում Սպիտակ տան դեմը ծեծել էին, աչքի տակը կապտացրել էին, ասել են կգաս Թրամփ մոտ ձեն չանես արա։ Ու տենց աչքի տակ կապուտ եկավ, ասաց thank you, thank you, thank you ու գնաց։ Այդ դու մոտ տպավորություն է, որ ծեծել էին դռան հետևը, ասել էին ուղղակի բան չասել։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Յուրաքանչյուր զարդ գլուխգործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ եւ կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Երևան Shipping, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Ծանրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտա օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ North Hollywood, Glendale։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Մասկ, տալիս եմ ձևակերպումը մասկի, ես չեմ ցանկանում, դե դուրս եկավ, հրաժարվեց իր պաշտոնից, եթե դա պաշտոն էր, դե պաշտոն էր, այո, իրականում, ես չեմ ցանկանում ինձ վրա պատասխանատվություն վերցնել Թրամփի վարչակազմի վարած քաղաքականության համար, ասում է Իլոն Մասկը։ Ինչ որ իմաստով ես հայտնվել էի փակուղում, դրա համար հեռանում եմ վարչակազմից։ Սա փախուստ է նավից արդեն։ Դե բա նավը դա ինչի մասին է վկայում այս ձևակերպումը։ Տեսեք, Մասկին եթե կարճ անդրադառնանք, Արմենը երջանկահիշ Հետակ Հովհաննիսյան միշտ ասում էր, հիշեք, մինչև հունիս Մասկին հանելու են, ռադանեն։ Կա ձեր երևի ձեր եթերում մեր այն բաներում, որ նստած խոսում էինք ազատարում, մի քանի անգամ ասել է, որ Մասկին հանելու են, ռադան։ Մեր անձնական խոսակցություններում միշտ ասում են։ Բայց այդտեղ Մասկը ասում է ես եմ փախնում, փախնում էի։ Չէ, խնդիրը ո՞րն է։ Տեսեք, հրաժարվում է, ասում է ինձ մի Մասկը նարցիս է, Մասկը նարցիս է ու նաև թմրանյութեր օգտագործելու մեջ մեղադրվում է հիմնավորված, ինքը ընդունել է, որ թմրանյութեր է օգտագործում։ Տրամպը նարցիս է, ոչ շատ խելացի, որը փորձում է իր պատկերացրած տնտեսական քաղաքականության կոմպոնենտների միջոցով լուծել այն խնդիրները, որոնք իրան թվում է, թե ինքը կարող է լուծի, որպիսի իր դասի համար, այսինքն միլիոնատեր, միլիարդատեր, որոնք այլևս չեն համապատասխանում 21-րդ դարի, ասենք, երկրորդ քառորդի տնտեսվարմանը, ապահովել իրանց հարկային առավելություններ։ Ինչ արեց Թրամփը։ Թրամփը այդ ամենաիրասիրուն օրենքը, որ ինքը մտցրել է, իրականում այդ օրենքի շնորհիվ գերհարուստները ավելի քիչ են վճարելու հարկեր, քան բան, եւ մեծ հաշվով բյուջեում առաջանում է 6 տրիլիոն դոլարի ճեղքվածք Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Չնայած որ Թրամփը եկել էր այն լոզունգներով, որ ինքը պետք է այդ ճեղքվածքը, որը հիմա 2 միլիարդ, 2 տրիլիոն է, ինքը պետք է սա կրճատի։ Իր օրենքի շնորհիվ 2 տրիլիոնը դարձավ 6։ Ակնհայտ է, որ սա այն չի, ինչի մասին երազում էր Մասկը։ Մասկը ուզում էր, որ այդ գումարները, այդ 2 տրիլիոնը կրճատի, ինքն էլ ուներ անձնական նպատակ, բայց այս 2 տրիլիոնը ինքը վերցնի Tesla-ի, SpaceX-ի, այդ գլխուղեղի մեջ մտցվող չիպերի, որոնք ինքը փորձում է անդրոիդ ռոբոտների, այսինքն մարդանման ռոբոտների զարգացման մեջ, որպեսզի իր բիզնեսը զարգացնի ձեռի հետ, որպեսզի ստանա առավելություն Open AI-ի հետ, այդ որը որ մեծ հաշվով Microsoft-ի հետ կապված է, ինքը ուզում էր իր այդ Grok-ը զարգացներ կամ xAI-ը, որը հիմա տենց է կոչվում, սա մեծ գումարներ ունեցող այդ զանգվածների պատերազմ էր։ Թրամփի ադմինիստրացիան դարձել էր այդ մեծ փողատերերի բոքսինգ ինչ որ ռինգ։ Հասարակ ամերիկացու շահերը ոտնահարվել էին, ոտնահարվել էին շատ արագ եւ շպրտվել էին դուրս։ Հիմա փաստացի Մասկը, որը Արմենը իրանց ասում էր տեխնոֆաշիստներ, տեխնոֆաշիստների ներկայացուցիչն է։ Ի դեպ, իրանց այս տեխնոֆաշիստների մյուս ներկայացուցիչը դա J.D. Վենսն է, որի ծպտունը չի դուրս գալիս ինչքան վաղ դա։ Այսինքն Մասկի անկումը ավտոմատ բերեց նաև J.D. Վենսի դիրքերի թուլացմանը, ինքն էլ չկա։ Եվ կա հին, այսպես ասած, գվարդիան, որը Տրամփն է, այդ նավթային, արդյունաբերական են հին, հին, հին միլիարդատերերը, բայց միլիարդատերեր, որոնք բանի մեկուսացման կողմն, Ամերիկայի մեկուսացման կողմնակիցներ են, որ շատ ոչ շատ խելացի, ովքեր ասում են մենք գործ չունենք, մենք ստեղից օվկիանոս ունենք, ստեղից օվկիանոս ունենք, մենք հիմա կսարքենք այդ բանը, ոսկե կամարը, որը մեզ կփակի, մենք Կանադան անեքսիայի կենթարկենք, մենք Գրենլանդիան կվերցնենք, ու այս սաղ Հյուսիսային Ամերիկան կլինենք մենք։ Այսինքն սրանք էլ մի խելքի տոպրակ չեն։ Այս կոնֆլիկտը չի դադարելու։ Ջո Բայդենի հարցազրույցը, որ ինքը տվեց նախորդ մեր հանդիպումից մեկ օր առաջ, ես էլ ուզում էի բան անեի դրա մասին, ինքը շատ հետաքրքիր բան ասաց, ասում է, երբ որ Տրամպից հետո ես եկա առաջի մեծ յոթնակի բանին նստեցի, ես նստեցի, ասացի America is back, ասինքն ԱՄՆ-ն վերադարձավ, ասում է, Էմանուել Մակրոնը նայեց վրաս, ասաց, իսկ ինչքան ժամանակով ես վերադարձել։ Ասում է, հիմա ես տեսնում եմ, որ ինքը ճիշտ էր, ես սխալ, շատ տենց հայկական թեմա էր էլի, ասում է, հա, իրանք ակնհայտորեն, իրանք հիմա զգում են, որ իրանց դավաճանած եւ իրանք իրանց քաղաքականություն են վարելու, բայց ասում է, մենք պիտի Ամերիկան վերականգնենք, որտեվ սա բան էր։ Դե այնտեղ գալիս է, հա, Բայդենից հետո տնտեսությունը աճման ամենալավ ցուցանիշներից աճից ռեցեսիա եղավ երկրորդ կիսամյակ, այսինքն Ամերիկայի բաները Տրամպից հետո տնտեսությունը ընկնում է, հնան բացասական է, ամբողջ այդ բաները բացասական են, պլյուս դատարանը որոշեց, որ Տրամպի տարիֆների քաղաքականությունը, այսինքն իր հիմքը հակասահմանադրական է, իսկ այս տարիֆների հիմքի վրա էր ինքը այդ օրենքը ընդունում, որ ասում էր, այս 6 տրիլիոն ճեղքվածքը ըստ օրենքի կլինի, բայց ես տարիֆներով սա կփակեմ։ Հիմա դատարանը ասում է, դու չես կարող տարիֆ կիրառես տենց բոլորի վրա ու բան, դի քո գործը չի, դի կոնգրեսի գործն է, ու ինքը կանգնեց մի մեծ խնդրի առաջ, որտեվ օրենքը ոնց որ թե ուզում ընդունի, միևնույնն է, դե որտեվ խոսք ա տվել մարդկանց, ովքեր իրան փող են տվել։ Իսկ դատարանը արդեն ասում է, տարիֆ չես կարա կիրառես, այս 6 տրիլիոնը ոչ մի կերպ չի վերականգնվում։ Այսինքն ստացվում է, որ ինքը 2 տրիլիոն դեֆիցիտով վերցրեց, սրանք ավելացնի 6, մոտակա 4 տարում դե գնա։ Այսինքն սա լուրջ պրոբլեմ է։ Եվ Ամերիկայի քաղաքականությունը պայմանավորված է սրանով։ Ամերիկան ցավոք սրտի չի կարողանում կենտրոնանալ միջազգային հարաբերություններում իր այն անելիքի վրա, որը Բայդենի ժամանակ էր, երբ որ Բլինկենը կարողանում էր մեկ կարճ հաղորդագրությունով կամ մեկ զանգով հարձակում կասեցնել Ջերմուկում։ Հիմա Ռուբիոն չի կարա զանգի Ալիևին, ասի կանգնի։ Դրա համար է մեզ օդի ջրի պես անհրաժեշտ, որ այնտեղ լինի ֆրանսիական հյուպատոսություն, ցանկալի է նաև ֆրանսիական արտասահմանյան լեգիոն, որովհետև լավ լեռնային պայմանները համ հետո Դե արդեն տեղերում հենց եկել են, այնտեղ են կանգնում արդեն, ոչ թե իրենց Ֆրանսիայից են զանգերի վրա հույս դնում։ Դե, բանի տարբերությունը, ռեսուրսի տարբերություն կա։ Իհարկե տեղերում մենք շատ ուրախ ենք։ Ինձ համար դա էական է, ինչու, որովհետև ինչքան շատ լինի համագործակցությունը օրինակ Սյունիքի և Ռոնալդի միջև, հա, ինչքան շատ, ասենք, Օվերնից կան մարդիկ, ովքեր խաղողագործությունով են զբաղվում, կարող է բան կամ գյուղատնտեսությունով լեռնային, որտեղ են էլ է լեռնային, հա, չգիտեմ, կան ցանկացած անվան տակ գան, օգնեն մեր ֆերմերներին ոտքի կանգնել, տեխնոլոգիաները փոխանցեն, բան անեն, ճանապարհների կառուցում, ասենք լեռնային պայմաններում ինչպես ճանապարհը կառուցես, որ բուք ու բորանի ժամանակ ինքը այդ բան չփակվի, ինչ որ հատուկ բաներ կան, ծառատունկ ապահովես, որ քամիները չգա, հազար ու մի հարց կա։ Այս հարցերը տեղում երբ լուծվում, երբ որ լուծում են կառավարության մակարդակի վրա, դա սուտ է։ Ասենք դա նշանակում է Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մեկին հրաման է տալիս, ինչ-որ մեկին հրաման տալիս, ինչ-որ մեկին հրաման տալիս, տեղ չի հասնում ոչ հրամանը, ոչ հրամանի իմաստը, վերջում ինչ-որ մեկի սիրուհու ընկերոջ բանը, տղան մեքենայով գնում գալիս է, ասում է Գերագույն ջան, սաղ ցենտր է, ու տենց այդ սուտը բարձրանում է վերև, ստեղից Նիկոլը ասում է, մենք 18% տնտեսական աճ ունենք, ինչպես պսլնկոտը իրան խաբում էր։ Իրականում մենք չունեինք տնտեսական աճ և հիմա էլ չունենք տնտեսական աճ։ Բայց հետո էլ ասում են, մենք մասնագետ չունենք։ Հա, հետո ասում են, որ մասնագետ, հետո որ հասկանում են սաղ տեղ են խաբել, ջոկում է, որ պիտի մի բան ասի։ Հիմա էլ մասնագետ չլիներն է մեղավոր։ Կրկնում եմ, հենց հիմա Հայաստանի Հանրապետությունը չունի տնտեսական աճ։ Չունի, որովհետև տնտեսական աճի ամբողջ հիմքը, որ նայում ես բացվածքը, ապահովված է շինարարության ոլորտով։ Արտադրությունը անկում է, գյուղատնտեսությունը 1-2% էս կողմ են կողմ։ Բան շինարարության ոլորտով է աճը ապահովում։ Իսկ շինարարության ոլորտով ի՞նչն է աճը ապահովում։ Այդ մեծ պրոյեկտներն են։ Իսկ այդ մեծ պրոյեկտները գումարը դրսից գալիս է, դուրս գնում է։ Շինարարությունն էլ այդքան լավ վիճակում չի, շատերը բանկրոտ են դառնում։ Այո, իհարկե։ Շատ լուրջ քաղցկեղը տարածեցին քաղաքում։ Չեն, մինչև վերջ չեն կարողանում հասցնեն իրենց PM2.5 այդ մանր բանը փոշին լցրեցին, հիմա բանկրոտ են դառնում։ Բայց կամաց կամ այդ հələ նոր-նոր է երևում, ինձ թվում է մեծ ալիք է հիմա շուտով լինելու։ Որքան երկար մենք մնանք ԵԱՏՄ-ում, այդքան ավելի ծանր է լինելու, փոքր և միջին բիզնեսը արդեն չեմ խոսում։ Այդ խոշոր բիզնեսը առանց թաքցնելու Նիկոլին մտնում ասում է, այս մանր մունրները ով եղան, որ իրանք պտի 3% հարկ տան, ես շատ տամ, իրանցից շատ պտի հավաքես, գիտենք այդ սա մեզ հասնում են տեղեկությունները, բայց հիմա խոշորներն են գնալու սնանկացման։ Ինչու՞, որովհետև տնտեսական քաղաքականության համար պատասխանատու մարդիկ ամբողջությամբ կառուցում են այդ տնտեսական քաղաքականությունը ԵԱՏՄ-ի վրա, իսկ ԵԱՏՄ-ն մեռնում է, որովհետև ԵԱՏՄ-ի ամենախոշոր շուկան կամ ամենախոշոր շուկաների զույգը Ռուսաստանը և Բելառուսը ստագնացիայի մեջ են։ Իրանք ոչնչանում են։ Ուղղակի շուկա չկա այնտեղ։ Որքան երկար Նիկոլ Փաշինյանը պահի իր շուրջը մեր Գրիգորյաններին, չգիտեմ, այն Նարեկներին, Ռուսաստանից բերած անկապ մարդկանց, որոնք չեն կարողանում դիվերսիֆիկացնել տնտեսական հարաբերությունները, այսինքն, եթե Հայաստանին պետք չի, ուրեմն ԵԱՏՄ-ի մաքսատուրքերը պետք է չգործեն։ Մենք չունենք, չէ, ընդհանուր սահման ԵԱՏՄ-ի հետ։ Հայաստան ներմուծվող ապրանքները, որոնք որ բան են, չպտի ենթարկվեն ինչ-որ մաքսատուրքերի, թողենք, չթողենք, բան չանենք, Հայաստանին պետք է, պտի գա։ Խոսքս հիմնականում այն բաների մասին է, որոնք որ հիմնականում չի բարձրացնում, սերվոմոտորներ են, չգիտեմ, էս է, այն է, երրորդն է, չորրորդն է, դրոն արտադրողների, մեզ մոտ չպետք է գործեն ռուսական գոստերը։ Հայաստանի Հանրապետությունում դրոն արտադրողը, որը վերցնում է ուկրաինական փորձը, դրոն է արտադրում և փորձում է այդ ԱԹՍ-ն ներկայացնել ՊՆ-ին, չպտի գնա ռուսական ԿԴ-ես, ԿԴ, Գոստ, բան, սենց բաների հետևից մի հատ էս ամեն ինչը բերի, հրամցնի, հետո նոր տեսնա այդ դրոնը կվերցնեն, թե չէ։ Ոչ, հարգելիներս, այտենց չի։ Կարող եմ սենց ձևակերպել, որ տվյալ դեպքում ԵԱՏՄ-ն եք նշում, որ մենք ունենք մասնակցություն տնտեսական կառույցում, որը որևիցե տնտեսական հարց չի լուծում, սա քաղաքական մասնակցություն է, ընդ որում ոչ ի շահ Հայաստանի Հանրապետության։ Միանշանակ, փայլուն։ Սա տնտեսության Ստուգման գրքույկը տվեք։ Թեմա չէր։ Սա տնտեսական թեմա չէր, այլ զուտ քաղաքական, այն էլ ոչ ի շահ ՀՀ պետությանը։ Այո։ Եկեղեցի իշխանություն։ Ահա որ է։ Ուրեմն ես սենց նեյտրալ հարց դնեմ։ Սա Փաշինյան-Գալստանյան թեմա է, թե Փաշինյան-Կաթողիկոս, եւ մի փոքրիկ ինֆորմացիա էլ ասեմ ու արդեն տեսնենք ինչ է կատարվում։ Եւ ինչպես ասում են, այս խմորը ինչքան ջուր կտանի։ Կաթողիկոսի պաշտոնը ցմահ է, ազգային եկեղեցական ժողովը կարող է գահընկեց անել կաթողիկոսին բացառապես դավանական շեղումների դեպքում։ Փաշինյանը ասում է, Հայաստանի Հանրապետությունը պետք է ինչ-որ ձևով մասնակցություն ունենա կաթողիկոսների ընտրության մեջ, այդ ոնց է ընտրություն անում, եթե կաթողիկոսի պաշտոնը ցմահ է, մեխանիզմ չկա, ազգային եկեղեցական ժողովը միայն կարող է այս հարցին անդրադառնալ, եւ Փաշինյանը ասում է, կաթողիկոսի թեկնածուները պետք է անցնեն բարեվարքության ստուգում։ Նա ասում է, այս հարցը պետք է մեկ ընդմիշտ լուծել, եւ ես չեմ հիշեցնում, բայց հիշեցնում եմ, որ Փաշինյանը այս ամենը համեմում է գռեհիկ ձևակերպումներով։ Ես հիմա հասկանում եմ, տեսեք, նախ եւ առաջ ես չգիտեմ բանը, ես գիտեմ, որ ցմահ օրինակներ կան, իհարկե Վատիկանը, Բենեդիկտոս 16-րդը, որը ոնց որ եկեղեցու տեսանկյունից մահացավ, նու ինչ որ տենց պաշտոնական արարողություն։ Եկեղեցու տեսանկյունից Դե բա իրան հանեց, ինքը կենդանի էր, հրաժարվեց, Ֆրանցիսկոսը դարձավ։ Այսինքն եկեղեցու համար կենսաբանորեն ինքը շարունակում էր ապրել, բայց եկեղեցու ինստիտուցիոնալ առումով որոշեցին, որ այդ Հռոմի պապը, այդ պոնտիֆիկոսը դադարեց գործունեությունը, հետևաբար մահացավ, ինքը տենց է ձևակերպում։ Ինքը մահը չի, դադարում է ծառայությունը։ Դադարում է ծառայությունը, հետևաբար մահացավ։ Հենց որ դա կարելի է կազմակերպել, Եթե Նիկոլ Փաշինյանը Չէ, Նիկոլ Փաշինյանը կապ չունի։ Ինչ է ասում, մեկ ընդմիշտ պետք է լուծել։ Մեկ ընդմիշտ պետք է լուծել, մեծ հաշվով եկեղեցու եւ պետության պատմությունը միշտ եղել է կոնֆլիկտային։ Կիլիկիո թագավորության ժամանակներից հայ առաքելական եկեղեցին այդ ցավոք սրտի աշխատել է պետականության դեմ։ Դա հայտնի փաստ է։ Ուրեմն խոսք չկա ուղղակի։ Եվ մեծ հաշվով ես սա այս կոնֆլիկտը սոցիոլոգիական տեսանկյունից ասեմ, հայ կաթողիկ եկեղեցին է աճելու սրա վրա։ Բացեք, պարզաբանեք, ինչ ասաց։ Դե ասենք ոչ մեկ զահլա չունի, ոչ Նիկոլի, ոչ էս Կարեգին բեի։ Իրանք իրար Դրա համար ես հարց տվեցի, Փաշինյան Գալստանյան գուցե Չէ, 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 սա բա Գալստանյան չի, Գալստանյան չի, սա եկեղեցու ինստիտուցիոնալ աշխատանքն է, եկեղեցին հայտնի է նրանով, որ փորձում է քաղաքականության մեջ խառնվել եւ խառնում է, ես էս ասեմ, Գարեգին Բեն, բան Պուտին V-ից շքանշան է ստացել պատերազմի ժամանակ։ Ինքը ինձ համար տարօրինակ քայլի է գնացել։ Իմ եկեղեցու առաջնորդը իրավունք չունի ռազմական հանցագործից, մանկապիղծ ռազմական հանցագործից շքանշան ստանա։ Դա բացառվում է։ Գիտեք, այստեղ ինչ եմ ուզում հարցնել, իսկ ինչու էր Պուտինը այդ շքանշանը հենց այդ ժամանակ ի տես բոլորի հանձնում Որովհետև Գարեգին Բեն Արցախի պատերազմի ժամանակ եւ հետո մատը մատին չի տվել, որպեսզի համաշխարհային քրիստոնեական բողոքի ակցիա բարձրացնի։ Հայոց եկեղեցին, լավ, սենց ասեմ, հայ ազգը որպես առաջի քրիստոնեություն ընդունած ազգ բավականին մեծ հեղինակություն ունի քրիստոնեական աշխարհում։ Եվ հայոց կաթողիկոսը, եթե դա Գարեգին Բեն չի, կարար նենց բողոքի ակցիա բարձրացներ, կարար խաչակրած արշավանք սկսվեր ստեղ։ Բայց չարվեց եւ Դե չսկսվեց։ ինձ չի դարձել, որ պետք է տակ փաստ տեսնում Հա, ասում որ ենք, չկա, փաստ չասվեց, եւ չստեղծվեց։ ստացվեց շքանշան։ այդ որ ասացի, այս խմորը ջուր կտանի, կտանի արդյոք, թե Լավա ջուր, ոչ թե արամ։ Անգամ այդպես եք կարծում, այդքան սուր եք Սուր է, բա իհարկե, ես չեմ տեսնում որևիցե մի իրավիճակ, իրա, չգիտեմ ոնց է կոչվում, երդուկնակալություն է ինչը։ Այս մարդը, որ հիմա կաթողիկոս է ծառայում, շատերը չեն հիշում։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին է դարձել կաթողիկոս։ Ես հիշում եմ։ Հա, ես էլ եմ հիշում։ Ու ես հիշում էի, նայում էի, ասում էի, լսի, կաթողիկոս մարդ ես։ Ասենք դու բան չունես ասելու այդ պահին, շատ վատ լուր ա ստացվել։ Լավ։ Ինքը ոնց որ բան լինի, հասկանում եք, այդ կնիքը վրան լինի։ Հայոց պետականության, քաղաքացիական իշխանությունների ոչնչացման կնիքը վրան է ինքը։ Եվ մեր մեջ ասած, ասում է, որ խիղճ ունենար, վաղուց կասեր Բենեդիկտոսի պես, տղեկ, ասում է, հաշվեք, մեռել եմ, էլի թողեք, դե ինքը դեռ ոչ, բայց ինքը Պուտինից ստանում է շքանշան։ Շքանշան։ Մի բան էլ հիշացնեմ։ Ինքը օրինակ, կարող շատերը այդ բան, դուք կհիշեք։ Ինքը Էջմիածնի բանից, թանգարաններից, պահուստարաններից սուրբ կտորներ տանում էր, նվիրում էր բանին, Ալեքսին, Կիրիլին, ասես շուր բաներ էր անում, որը որ անհասկանալի է ինձ համար, դա քոնը չի, քոնը չի, դու ընդամենը մարդ ես, ով այնտեղ նստած ես, մարդ։ Հաջորդ թեման, որը այս շաբաթ քննարկվում էր շատ լայնորեն, Ալեն Սիմոնյանի այդ հայտարարությունն էր, որ ադրբեջանցիների հետ մենք շատ էլ լավ կարող ենք ապրել, հեսա խաղաղության պայմանագիրը կկնքենք, իրենք կգան, մենք առևտուր այնտեղ իրենց հետ կանենք, եւ խոսվում էր նաեւ, հիշեցվում էր, որ Ալիևը արդեն ոչ թե խոսում է նրա մասին, որ պետք է գան, այլ խոսում է նրա մասին, որ սպասում եմ ես Հայաստանի Հանրապետության պատասխանը, թե երբ, որ ժամ, որ օրն եք դուք մեզ հնարավորություն տալիս գալու, եւ հարց է բարձրացվում, ինչու Հայաստանի իշխանությունները լռում են, ինչու չեն ասում, որ որ ժամ դու նշանակի, երբ հայերը, որոնք լքել են Բաքուն, Գանձակը եւ այլն, չթվարկեմ այդ բոլորը, ինչպես նաև Արցախը, կվերադառնան։ Մի խոսքով, Ալեն Սիմոնյան, ադրբեջանցիները Հայաստանում։ Եկեք տարանջատենք։ Ալեն Սիմոնյանի 34 րոպեանոց ստենդափ բրիֆինգը ես ծերից ծեր նայել եմ։ Ես չգիտեմ ինչի են մարդիկ վերցրել վերջի 30 վայրկյանը, երբ որ ինքը իր խասիաթի համաձայն արդեն անիմաստ դուրս էր տալիս ջղայնացած վիճակով։ Սա ուղղակի դաս լինի Ալենին, որ ընկեր մի հավաքի գլխիդ քոչարանական բանը, ԶԼՄ կոչվածները ու մի խոսահետները այն պահից, երբ որ զգում ես, որ ջղայնանում ես։ 30 րոպե նորմալ է, մի 2 րոպե սենց է, 2 րոպեն ինքը ասում է, ինչ եք ուզում։ Ես ասում եմ, որ խաղաղություն լինի, երբ որ խաղաղություն լինի, հայերը կկարողանան գնան այնտեղ, ապրեն իրանց հողում, եւ խոսքը արցախցիների մասին էր։ Իրան լրագրողը հարցնում է, բա նրանք, ասում է, դե նրանք է, որ ուզենան, կգան։ Այսինքն, ստեղ ոչ մի զարգացման թեմա չկա, բնօրինակը մարդիկ չեն նայում։ Տեսեք, բունկերային առնետը իր գրպանի շապոկլյակին, այսինքն Կիրիենկոյին, նշանակել է Հայաստանի կուրատոր, որպես հիբրիդ պատերազմի հրամանատար։ Սրան չի կարելի կես աչքով նայել։ Կիրիենկոն վաստակավոր սրիկա է։ Հիշեցնեմ ձեզ, որ Կիրիենկոն 98 թվականի այդ կրիզիսի ժամանակ վարչապետն էր Ռուսաստանի։ 98-ի այդ հայտնի կրիզիսը։ Հետո եղել է Ռոսատոմի ղեկավար։ Ինքը վաստակավոր տականք է։ Ինքը եկել է Պուտինին ծառայելու դեմոկրատական ճամբարից։ Մի մոռացեք, որ ցանկացած ձեր խոսք պետական մարմինների կամ ցանկացած ԶԼՄ, ես այն օրը հատուկ իմ Telegram-յան ալիքում, ճիշտ է, չաթում ասեցի, այսուհետ ցանկացած ԶԼՄ, որը բացը ի բաց չի հայտարարել, որ Պուտինը խույլո է, որ Ղրիմը Ուկրաինա է եւ ռուսական նավը ուր պտի գնա, ձեզ համար պտի դասվի որպես հակահայկական պրոպագանդա տանող ԶԼՄ։ Այսինքն, Խոսքը վերաբերվում է բոլոր հեռուստաալիքներին, որոնք բաց էի բաց չեն ասում, որ Ղրիմը դա Ուկրաինա է, որ Ռուսաստանը դա մանկապիղծ բանակ է, որ Պուտինը դա ռազմական հանցագործ է։ Եվ այս ԶԼՄ-ների տված տեղեկությունները պետքա բացառվեն ամենօրյա ձեր յուրացրած տեղեկատվական բաներից։ Այլ կերպ ասած, նորից փորձեմ ձևակերպել, դուք համարում եք, որ լինելու են սադրանքներ, Օ, ամբողջությամբ 1 տարի ապրելու ենք Եվ Հայաստանի իշխանությունները պատրաստ չեն ճիշտ իրենց դրսևորել, ճիշտ պահվածք դրսևորել նման սադրանքների դեպքում նրանք տրվում են շատ հեշտությամբ, տրվում են սադրանքի։ Ճիշտ ձևակերպեցի։ Միանշանակ ճիշտ են, քանի որ Հայաստանի իշխանությունները բաղկացած են բացի մի քանի հոգուց, դա բան են, պատահական անցորդներ են, կանգառներից հավաքած դիլետանտներ, մեծամիտներ, մարդիկ, ովքեր ընդհանրապես չեն իրենց կյանքում պատկերացրել, որ իրենք երկիր են կառավարելու, չեն տեսել պատից կախ, տեսել են ճակտից կախ։ Դա նորմալ է։ Այսինքն մտածել, ինչ եմ ասում, հա, օրինակ դուրս ես գալիս ստենդափ բրիֆինգ է, օքեյ, մինչև այդ քեզ լավ ես դրսևորել, հարց չկա։ Ուկրաինական դելեգացիա էր եկել ստեղ այդ Երևանյան երկխոսության ժամանակ, ես տեղեկ եմ, ինչ եմ սենց բան անում, հա, ուկրաինական դելեգացիայի հետ Ալեն Սիմոնյան շատ լավ բանակցություններ ա վարել, որ մեծ հաշվով կարա չվարել, ընդունել ա, խոսել ա, բան արել։ Այսինքն ես չեմ կարող ասել, որ ինքը տենց իր վերջի մեկ ամսվա առնվազն գործունեությամբ էլ չասած այդ ընդհանուր համաեվրոպականը, Նորդիկ Բալտիկների ելույթը, բան, ես կարողանում եմ գնահատել ինքը ինչ անում։ Ես գիտեմ ինչ ա անում։ Թաթալաբազ ա։ Թաթալաբազ ա։ Իրան թվում ա, թե ինքը կարա այդ լրագրողների, որոնք հրահանգով են գալիս, կարա դեմները առնի։ Դե ամեն անգամ ռաստագալի, որ չի կարող։ Կոպիտ եք ձևակերպում, պարոն Սարգսյան։ Ինչ եմ կոպիտ ձևակերպում։ Դե թաթալաբազ։ Ա, չէ, նու էդի բանն ա, այդ հին կավենի բանից, շորշոպից ա մնացել։ Լավ, ոնց որ թե այսպիսին էր շաբաթը, հիմնական ուրվագծեցինք բոլոր թեմաները, դե Ստամբուլից դեռ նորություն չունենք։ Ստամբուլից նորություն չունենք, մեծ հավանականությամբ Ստամբուլի բանակցությունները ոչինչով չեն ավարտվելու։ Ես վստահ եմ, որ Ռուսաստանը հիմա ուժ հավաքելու 1-2 օրվա ընթացքում բավականին մեծ ծավալի եւ վախենամ շատ ծանր հարվածներ հասցնելու խաղաղ բնակչությանը Ուկրաինայի։ Ռուսաստանը, ի պատասխան։ Այո, ի պատասխան այս բոլորի, որովհետեւ միևնույն է հոպի հնարավորություններ սահմանափակ են Կիևի, խաղաղ բնակչությունը այսպես թե այնպես մնում է առանց բան։ Այստեղ Թրամփի դերակատարումն էլ է հետաքրքիր։ Իհարկե ծանր բան եք ասում, հետևանքները դրա ծանր են, դե պատերազմ է գնում, պատերազմը ոչ միտեղ ծաղիկներով չեն իրար դիմավորում։ Թրամփը ինչպես է իրեն, դա արդեն մեկ անգամ կարծեմ ասել էր, եթե չեք կարողանալու պայմանավորվել, մենք խաղից դուրս ենք գալիս։ Բայց խաղից դուրս են գալի, որից հետո ինքը ավելացրել էր, տեսեք, ինքը ընկել է Ռուբիոյի դաշտը եւ մեծ հաշվով Ռուբիոյի դերակատարումը Մասկի գնալուց հետո բարձրացել է, որովհետեւ Ռուբիոն հիմա 3 պաշտոն է գրավում, ինքը որ հիմա կասեք էլի կոպիտ է, բայց այդ բան կա, երեխեքի խաղ կա, որ ասում է թուզավ սեղ։ Հիմա Ռուբիոն, ասենք, 3 պաշտոն է Դե բանում։ կարող եք ասի մի նոր Գլխավոր արխիվարիուսն է, մեղմ լինի ավելի։ Գլխավոր արխիվարիուսն է, պետդեպի ղեկավարն է եւ անվտանգության հարցերով խորհրդականն է։ Այսինքն այն ժամանակ ես արխիվարիուսը չգիտեմ ով է, բայց ինքը եթե Բայդենի տեսանկյունից ինքը համ Բլինկենն է, համ Սալիվանը։ Չէ, բայց դուք ուզում եք արդարացնեք, ես չեմ ուզում Ես չեմ ուզում մեղադրել, բայց արդարացնեմ։ Թրամփը ստանձնել էր, չէ, այս ամբողջը ինչ հիմա ես ասում եմ ինչի է դա տենց։ Մեծ հավանականությամբ, քանի որ 3 պաշտոն է գրավում, 3 անգամ ավելի հաճախ է մտնում Թրամփի մոտ, 3 անգամ ավելի շատ է ականջին կաթում։ Սրա մասին է խոսքը։ Եվ ընդ որում այդ անվտանգության հարցերով են բան է, որ սիգնալով ես միջեր եմ դրան հանեցին, չէ, ուղարկեցին անուն ինչ է, ուղարկեցին ՄԱԿ-ի ներկայացուցիչ, այնտեղ այդ մի քիչ այդ բանը փոխվել է իրավիճակը։ Դե համենայն դեպս այս Թրամփը չի ասում չեմ օգնելու։ Չէ, այս խուճապը Թրամփը տեղյակ էր, թե տեղյակ չէր, Ռուսաստանին ասես, թե չասես, դա ցույց է տալիս, որ բավականին բարդ իրավիճակ է նաև Թրամփի համար։ Ակնհայտորեն Թրամփը փորձում է, վերջերս մի բան լսեցի, ես եթե չեմ սխալվում Բոլտոնն էր։ Նախ Բոլտոնը շատ սուր է հիմա Թրամփի մասին արձագանքում, բայց ինքը ասում է, որ Թրամփը չի հասկանում այս ամեն ինչը։ Իր համար արժեք, իր արժեքային համակարգում սա չկա, Ուկրաինան չկա, առավել ևս Հայաստան չկա, Եվրոպա չկա։ Ինքը իր արժեքային համակարգում գոյություն ունի ինքը եւ Պուտինը, եւ ինքը չի հասկանում ինչի, եթե ես կարամ Պուտինի հետ միլիարդների առևտուր անեմ։ Ինքը եթե առևտուր չի անում, գնում է Ուկրաինա է ծեծում։ Մեկը շատ լավ ձևակերպում արեց, ասեց Թրամփը առևտրական է, Պուտինը ուժային է։ Ահա, ինչ-որ տենց մի բան։ Բայց Թրամփը առևտրի լեզվով է խոսում։ Թրամփը առևտրական չի։ Թրամփին թվում է, թե ինքը լավ դիլ անող է ու լավ բիզնեսմեն է, բայց միշտ հիշեք, ինքը հաջողացրել է աշխարհում միակ բիզնեսը, որը հնարավոր չի տակ տալ, կազինոն, 5 հատը տակ տալ։ Միշտ հիշեք սրա մասին։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ուրախ եք, դուք էլ եք։ Սոցիոլոգ, վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ էինք զրուցում։ Շնորհակալություն, որ եկաք։ Զրուցվարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ինձ ձեզ։